Omar Khayyam Karyakner Կժից գինին անվնաս լից, արբ, ինձ էլ դուր մի թաս, նախքան իմ ու քո փոշուց կուժ կշինեն, էյ տղաս. Մի թող շուրջը թախից պատե, և կյանքը ցավ կսկից պատե, խմիր մարգում ջրափին, մինչ քեզ հողն ամեն կողմից պատե. Կարմիր լալան ամեն սարի արյունն է մի շահրիարի, գետնից ծլող մանուշակը խալ է եղել այդին յարի. Քանի պիտի մեռնես մի հեղ, մեռիր մի հեղ, էլ ինչ օր նեղ, մի բուր արյուն, մորթ ու երակ, արժե դնել մի բանի տեղ. Քանի մեր սրտով չի լինի կյանք, էլ ինչի են պետք մեր ճիքն ու ջանք, միշտ կարոտ նստած միտք ենք անում, ինչու ուշ եկանք, շուտ պիտի գնանք. Այդքան զուլմիտ անջվիր, ուրախ պարիր, խրովահույս այս ճամփին խաղաղ պարիր, քանի որ այս կյանքը մի շունչ է լոկ, ենթադրիր, թե չկաս, անկախ պարիր. Անշահ թառամեցինք, զուր ճիք ու ջանք, երկնքի մանգաղից բնաջինջ եղանք, ավախ, որ մեր կյանքին դեր աչք չածած, ուզած կյանք չտեսած դարձանք անկյանք. Դաշտի հովի պես նման ալիքի այսօրն էլ անցավ իմ ու քո կյանքի, ինձ գա չեմ քաշիլ երկու օրվա հոգս, մեկ անցած օրվա, մեկ էլ գալիքի. Ոչ ոք հանդերձյալ կյանք չի տեսել, սիրտ, ոչ ոք այն կյանքից մեզ չի հասել, սիրտ, մեր հույսը դրել ենք մի բանի վրա, որի ձայնն անգամ մարդ չի լսել, սիրտ. Մի գավաթ է սա խելքին գովական, ճակատին հարյուր համբույր տալու բան, և տիեզերքի բրուտն այս թասը կերտում է, ապա զգետնում նրան. Ես բրուտանոց գնացի օրնանց, տեսա վարպետին, անվի մոտ կանգնած կուժ էր պատրաստում, գանգը արքայի և մուրացիկի ոտն իրար խառնած. Մի բրուտ տեսա շուկայում երեք, անվերջ ծեծում էր կավը դյուրաբեկ, իսկ կավն իր լեզվով ասում էր, հետս լավ վարվիր, ես քեզ էի համարժեք. Շուրթս կպցրի կժի շրթունքին, ինչումն է երկար ապրելու գաղտնին, կուժը բարբարեց, քեզ պես կյանք էի, ուստի միացրու հևքդ իմ հևքին. Վեր կացուարի, եկ սրտիս համար, սրտովս լուծիր խնդիրն իմ դժվար, բեր մի կուժ գինի, խմենք, քանի դեռ կուժ չեն պատրաստել մեր կավից թշվառ. Երբ մեռնեմ, գինով դուք լվացեք ինձ, թաղելիս գինին պատվիրեցեք ինձ, թե որ հարության օրը կուզեք ինձ, գինետան փոշում որոնեցեք ինձ. Նրանք, որ գիտուն ու կրթված դարձան, լուսավորվածի անունը ստացան, ճամփա չգտան այս մութ գիշերին, խոսք զրույց արին ու քնով անցան. Սաղի,
վտանգված են դալարն ու վարդ, մի շաբթից հետո հող կդառնա այդ։ Գինի վայելիր, վարդ քաղիր, մինչև տեսնես վարդն ավեր ու դալարը հարդ։ Այս երկար ճամփով գնացածներից ետ դարձած նուր է, որ մի լուր տար ինձ։ Տես, բան չթողնես այս ճամփամիջին, քանի որ ետ գալ չես կարող նորից։ Բախտ, ամեն ինչ ես տալիս ժլատին, ջերմուկ, ջուր, ջրաղաց, իսկ ինչ ազատին։ Նա իր ընթրիքը պարտքով է ճարում, երևի պետք է թքել այդ բախտին։ Ինչ հոգս կա, չկա, մարտնչեմ թե չէ, խնդասիրտ ապրած կնընջեմ թե չէ, գավաթը լցրու, քանի հայտնի չէ շնչած օդը դուրս կշնչեմ թե չէ։ Աշխարն ապրելու տեղ չէ լիքնով, գիտունը թշվար, գինովը գինով, ցավիտ կրակը գինով հանգցրու, նախքան հող մտնես ձերքիտ միայն հով։ Մի թաս այն գինուց, որ կյանքն է կյանքի, լից և տուր առանց գլխացավանքի, մեր կյանքը ոսկե հեքիաթ է միայն, դե շուտ անցնում է պահը բերգրանքի։ Մի ես երկնքում կոչվող բազմաստեղ, մեկն էլ գետնի տակ թաքնված մի տեղ, լավ տես ինչպես են տակը և վրան մի բուր էշ ապրում իբրև ազնիվ ցեղ։ Վիշտ նար համարիր, միշտ առաքինի թասով լեպլեցում վայելիր գինի, որդի դստեր հետ նստիր ու խնդա, մայրը որ սուրբ է, դուստր նինչ կլինի։ Վարդի փնջից թարմ կույսի հետ չտաս ձերքիցդ վարդի փուշն ու գինու թաս, նախքան թե վարդի շապկի պես դարձնի, կյանքից շապիկը բորենին օրհաս։ Մինչև երբ ընկճվես կյանքի վշտերից, արցունքն աչքումդ, սիրտդ առնալից, գինի վայելիր, ապրիր խնդասիրտ, նախքան դուրս կերթաս դու այս աշխարից։ Թե որ տենչերիդ հետևից գնաս, գիտցիր, ամենից անմաս կմնաս, նայիր թե ով ես, որտեղից եկար, տես ինչ ես անում, ուր պիտի գնաս։ Գինի չեն խմում ոմանք, որ մեռնեն, ինչպես կան, այնպես հարություն առնեն։ Մենք սիրածով ու գինով ենք ապրում, որ հարությանը էլ մեզ հետ չառնեն։ Գրչի գրածը չի այլագունի, սիրտ մաշելուց զատ վիշտ նարցյունք չունի, ամբողջ կյանքիդ մեջ թե արյուն խմես, սրտի չես տանոր մի պուտ արյունի։ Հիմունքը հսկա այս ոսկե թասի, վախճանը ամուր հիմքի այսպիսի գիտենալ չես կարող խելքի զորությամբ, կշռել չես կարող կարծիքով քոսին։ Լուսինը ճեղքեց քողը գիշերվան, խմիր, չես գտնի այսպիսի վարկյան, ուրախ կաց, միտ բեր, որ լուսինը դեռ շատ է փայլելու մեր հողի վրան։ Խնդացող սիրտդ վշտով մի խաշիր, լավորը թախծի քարով մի մաշիր, ով գիտի կյանքում ինչ կպատահի, գինի սեր սիրիր ու հանգիստ քաշիր։
Գինի մի թողնիր, եթե գինի կա, 100 ափսոսանք հետևից կգա, բացվել է վարդը, բլբուլն է ողբում, ինչպես սազ կգա թողնելը ներկա։ Թրջնի պես ցանցում բռնված ենք խարդախ, կյանքից սրտաբեկ ու միշտ մտավախ։ Մոլորված անդուր, անանց շրջանում, գալու գնալու մեր կյանքից անկախ։ Մի նայր մարդու դու ճարտարության, այլ նայր նրա հավատարմության, տված խոստումը եթե կատարեց, քո իմացածից մեծ է անպայման։ Սիրտը սկպչում է վարդագույն դեմքին, ձեռքը սկպչում է գինու բաժակին, ամեն մասնիկից բաժինս առնեմ, նախքան մասնիկներս կպչեն ամենքին։